Խորամանկության հետ բախվող խորամանկության, խափողների ու խափվողների, ինչպես նաև ծանր կացությունից ելք գտնելու կարողության մասին։ Մոլլա Նասրեդինն ու ցլիկը։ Մի անգամ Մոլլա Նասրեդինը մի երիտասարդ ցուլ տարավ շուկա վաճառելու։ Արհեստավորները ցանկացան կատակով ծաղրել նրան։ Եկեք ասենք նրան, որոշեցին նրանք իրար մեջ, որ նրա ցլիկը ձի է։ Այդպես էլ արեցին։ Ցլիկին սանց հագցրին և Մոլլային նստեցրին ցլիկի վրա։ Բայց ցլիկը սովոր չէր բեր կրելու և Մոլլային գետին գցեց։ Մարդիկ սկսեցին ծիծաղել Մոլլայի վրա, իսկ նա ասաց. «Ես հո գիտեմ, որ իմ ցլիկը իմ տանն է ծնվել. Այդ դուք հնարեցիք, թե նա ձի է, ախր ես հենց սկզբից ասացի, որ նրա մայրը իմ տանն է և ինքն էլ ծնվել է այնտեղ»։ Մեծ ախորժակ։ Նասրեդինը պատվիրեց կնոջը. «Ես գնում եմ բախնիկ լողանալու, իսկ դու համով ճաշ եփիր»։ Կինը ճաշ եփեց, բայց անսպասելի հյուր եկավ և նրանք, Նասրեդինին չսպասելով, կերան եղած չեղածը։ Կեսօրից հետո վերադարձավ Նասրեդինը և կնոջից ուտելիք պահանջեց, իսկ կինն ասաց. «Դու հոգնել ես, մի քիչ քնի, իսկ հետո կուտես»։ Նասրեդինը լսեց կնոջը, թիկն տվեց, իսկ երբ քնեց, կինը ամանի տակից հավաքեց ճաշի մնացորդները և քսեց ամուսնու շուրթերին, բեղերին և մուրուքին։ Երբ Նասրեդինը արթնացավ, նորից ուտելիք խնդրեց, կինը պատասխանեց. «Հիմա ծրված ես, հա, ախր դեր չես հասցրել շուրթերիցդ սրբել ճաշի հետքերը»։ Նասրեդինը ձեռքով շուխշապեց բերանի ծայրը, ճիշտ որ իր շուրթերին փշրանք և ճարպ կար։ «Հավանաբար», ասաց Նասրեդինը, «այսօր ես լավ ախորժակ ունեմ, դե գոնե մի կտոր հաց բեր, ուզում եմ քաղցս մեղմացնել»։ Խոջան և գնչուն։ Նասրեդինը գնում էր ճանապարով, մի երիտասարդ գնչու կպավ նրանից, որ մի բան պոկի։ Խոջան գնչուներին տանել չէր կարողանում, քայլում էր իր համար առանց շուր գալու և բնավմիտ չուներ քսակը բանալ։ «Հեյ, պարոն», գոչեց վերջապես գնչուն, «ինձ գոնե մի ռուբլի տուր, թե չէ այնպիսի բան կանեմ, որ երբեք չեմ արել»։ Խոջան շուր եկավ, շպրտեց նրա ռուբլին և հետո հարցրեց. «Ինչ էիր ուզում անել»։ «Էհ, պարոն», պատասխանեց գնչուն, «եթե դու ոչինչ չտայիր ինձ, ստիպած պիտի լինեի աշխատանքի անցնել, իսկ այդ բանը ես երբեք չեմ արել»։ Խորամանկ Պետրոսը և Խոջա Նասրեդինը։ Խոջա Նասրեդինը, մի անգամ հանդիպելով խորամանկ Պետրոսին, հարցրեց. «Դու ես խորամանկ Պետրոսը»։ «Ես եմ, լսել եմ քո մասին», ասաց Խոջան, «որ դու փչելու մեջ վարպետ ես, ում ուզենաս կխապես, արի գրազգանք, որ դու ինձ խապել չես կարող»։ Խորամանկ Պետրոսը քորեց ծոծրակը և ասաց. «Լավ, Խոջա Էֆենդի, արի, բայց թե դու պետք է մի քիչ սպասես, մինչև որ ես տուն վազեմ և բերեմ ստի տոպրակը»։ «Վազիր», ասաց Խոջան, «ես կսպասեմ»։ Խորամանկ Պետրոսն անհետացավ, իսկ Խոջա Նասրեդինը նստեց պատի տակ և սկսեց սպասել։ Սպասեց մինչև երեկո։ Խորամանկ Պետրոսը
այդպես էլ չվերադարձավ։ Հաջորդ օրը Խոջան, հանդիպելով Խորամանկ Պետրոսին, ասաց. «Սպասեցի քեզ, սպասեցի ամբողջ օրը, որ դու բերես քո ստի տոպրակը, իսկ դու այդպես էլ չեկար, երևի վախեցար, որ ինձ չես կարող խաբել»։ «Խոջա էֆենդի», պատասխանեց Խորամանկ Պետրոսը, «միթե ես քեզ չստիպեցի, որ սպասես ամբողջ օրը, էլ ինչ ես ուզում, ես առանց տոպրակի խաբեցի քեզ, իսկ ինչ կլիներ, եթե բերեի այն»։ Պարքև քաղաքավարության համար։ Շուկայից մի ֆունտ ընկույզ գնելով և փաթաթելով թաշկինակի մեջ, Նասրեդին Աֆանդին գնում էր տուն։ Ճանապարհին հանդիպեց մի փոքրիկ տղա, որը քաղաքավարի խոնարհվելով ասաց նրան. «Ասսալամ ալեյքում»։ Տղայի քաղաքավարությունը գորով առաջացրեց Աֆանդիի մեջ, և նա նրան մի ընկույզ տվեց։ Տղան մտածեց. «Հրաշալի է, միթե ով խոնարհվում է Աֆանդիին, նա նրան մի ընկույզ է տալիս, կասեմ ընկերներիս, թող նրանք էլ բարևեն»։ Մեկը մյուսի ետևից հանդիպեցին տղաները, նրանք բոլորն էլ քաղաքավարությամբ բարևեցին Աֆանդիին, որի համար իմաստունը նրանց մեկական ընկույզ տվեց։ Բաժանելով բոլոր ընկույզները, Աֆանդին մսկիթի մոտ հանդիպեց իմամին, որը նույնպես բարևեց նրան. «Ներեցեք, ինձ մոտ այլևս ոչ մի ընկույզ չմնաց»,  շփոթված ասաց նրան Աֆանդին։ Ում ներկայացնել հայցը։ Խոջան լոր որսաց, Պետրահան արեց, տապակեց և կերակրակացան կափարիչով ծածկելով գնաց հյուր կանչելու, որ փակի այն բոլորի բերանը, ովքեր իրեն վատ որսորդ են համարում։ Այն ժամանակ նրա մոտ եկավ ինչ-որ մեկը, վերցրեց տապակած լորերը և դրանց փոխարեն դրեց ողջերն ու ինքը գնաց։ Հավաքվեցին բարեկամները։ Խոջան կերակրակացան դրեց սեղանին և հազիվ էր հանդիսավորությամբ վերցրել կափարիչը, երբ լորերը թպրտալով թռան։ Խոջան զարմացած նայեց, բերանը բաց մնաց, ապա ասաց. «Տեր Աստված, ասենք թե դու լորերին վերադարձիր իրենց կյանքը և հրճվանք պատճառեցիր այդ սիրունի կեակներին, իսկ իմ յուղը, աղը, պղպեղը, համեմունքը, փայտը, դրամները, աշխատանքն իմ, այս բոլորը ումից ետ ուզեմ»։ Մի կճուճ ոսկի։ Նասրեդինը իր արտը վարելիս հանկարծ դեմ առավ ոսկով լիքը կճուճի։ Շարիաթի համաձայն գտնված գանձի կեսը պետք էր տանել կազային, Էմիրի գանձարանին հանձնելու համար։ Կճուճը վերցնելով, Աֆանդին գնաց տուն, որ փոխի շորերը մաքուր հագնվի։ Սա մինչև կհագներ խալատն ու չալման, կինը նայեց կճուճի մեջ, հանեց ոսկե դրամները և նրանց փոխարեն լցրեց հղկված գետաքարեր։ Աֆանդին ոչինչ չնկատելով վերցրեց կճուճը և գնաց կազեի մոտ։ «Որտեղ է քո կշերքը, ողորմած դեր»՝ շնչակտուր գրասենյակ ընկնելով գոչեց Աֆանդին։ «Դե բեր, որ կիսենք»։ Ուրախացած կազն հրամայեց բերել կշերքը և իր ձեռքով կշրաքարեր դրեց նժարներին։ «Լցրու»,  ասաց նա Աֆանդիին։ Կշերքի նժարներին գետաքարեր թափվեցին։ «Սա ի՞նչ է նշանակում»,  սպառնալից գոռաց կազն։
Ավանդին անմիջապես հասկացավ, որ դա կնոջ արածն է, բայց արժանապատվությունը չկորցնելով հայտարարեց. «Ոչինչ, ոչինչ, ողորմած դեր, կշռիր. Ինձ պետք էին մանր կշռաքարեր, ես ուզում էի պարզել այդ գետաքարերի քաշը»։ Այդ չափը մանի մի երրորդ մասն է։ Նասրեդինը զբոսնում էր այգում։ Հանկարծ առջևից գախտագողի ցատկեց նապաստակը։ Նա ճարպկորեն բռնեց նրան, մտցրեց պայուսակի մեջ և տարավ տուն։ Ճանապարհին Նասրեդինը խորհեց. «Սա հազվագյուտ կենդանի է, սրա նմանը մեր կողմերում չի լինում. Ես համենայն դեպս չեմ տեսել, դրան կարելի է թանկ վաճառել»։ Եվ նա շտապեց տուն, տոպրակը կնոջը տալով պատվիրեց. «Տես, չքանդես տոպրակի բերանը, թե չեք փախչի, ես գնամ գնորդներ բերեմ, և մենք մեծ դրամ կստանանք»։ Հենց որ Նասրեդինը գնաց, կինը սաստիկ ուզում էր իմանալ, թե ինչի համար պիտի ամուսինը մեծ դրամ ստանա։ Նա քանդեց տոպրակի բերանը, նապաստակը դուրս թռավ և փախավ։ Կինը Նասրեդինի ահից վերցրեց հացահատիկի փոքր կշռաչափը, մտցրեց տոպրակի մեջ նապաստակի փոխարեն և նորից պինդ կապեց։ Մեկ ժամ անց Նասրեդինը եկավ 500 վաճառականների հետ։ Նա հյուրասենյակ տարավ նրանց, բոլոր կարգով նստեցին։ Նասրեդինը վայրի կենդանու մասին պատմություններով բորբոքեց նրանց հետաքրքրասիրությունը, ապա գնաց բերեց տոպրակը, թելերը քանդեց և շուռ տվեց։ Այնտեղից վայր ընկավ հացահատիկի փոքր կշռաքարը։ Նասրեդինը քարացավ մի ակնթարթ, իսկ հետո ասաց. «Դա հացահատիկի փոքր կշռաչափն է, մանի մեկ երրորդը»։ Մի նախատիր։ Մի անգամ Մոլան իր ընկերների հետ գնաց գետ, ձուկ որսալու։ Մոլան բռնած ձուկը դնում էր պատրաստի ամանի մեջ, իսկ ընկերները թաքուն վերցնում էին այնտեղից։ Երբ նրանք պատրաստվում էին վերադառնալ, Մոլան նայեց իր ամանին և տեսավ, որ այնտեղ ոչ մի ձուկ չկա։ Երկար չմտածելով, նա դիմեց գետին։ «Ինչու ես այդպես նայում ինձ? Ես ինչպես եկել եմ դատարկաձեռն, այնպես էլ գնում եմ, այնպես որ ես քեզ ոչ մի բանով պարտական չեմ»։ Խորը մանկությամբ գերազանցեց։ Երիտասարդ տղաները կանգնել էին ծառի տակ։ Տեսնելով հեռվից եկող ավանդիին, որոշեցին կատակով ծաղրել նրան։ «Եկեք խոջային խնդրենք, որ բարձրանա ծառը, նա իհարկե կբոբիկանա և կբարձրանա, իսկ մենք կթաքցնենք նրա մաշիկները»։ Առաջարկեց մեկը, բոլորը համանություն տվին։ Որոշ ժամանակ անց ավանդին մոտեցավ տղաներին, բարևեց, հետաքրքրվեց, թե ինչու են հավաքվել այստեղ։ «Գիտես ինչ, ավանդի, այս ծառին մի փասյան է նստել, մեզանից ոչ մեկը չի կարող բարձրանալ և բռնել նրան, օգնիր, եթե կարող ես»։ «Լավ», համաձայնեց ավանդին։ Նա տեղն ու տեղը բոբիկացավ, մաշիկները խրեց գոտու տակը և բարձրացավ ծառը։ «Մաշիկները թող, ավանդի, նրան կխանգարեն»։ Խորուրդ տվեց տղաներից մեկը։ «Ինչ ես ասում, հանկարծ ծառի գլխին ճանապարհ կլինի, այն ժամանակ ծառից չիջնելով այնտեղով կգնամ տուն»։
Սև ոսկորը։ Սրախոսների մրցության մեջ հաղթողներ ճանաչվեցին Նասրեդին Աֆանդին և Սարմաղանդի Գազը Կալան։ Յուրաքանչյուրին տալ 10 ոսկե դրամ, հրամայեց Թեմուրը։ Բայց Գազը Կալան բողոքեց։ Դա անարդարացի է։ Ինձ, տերիմ, դու պետք է 2 անգամ շատ տաս։ Ինչու՞, զարմացավ Թեմուրը։ Աֆանդին սև ոսկոր է, իսկ ես ազնվականից ազնվական եմ։ Անցավ որոշ ժամանակ։ Նորից սրախոսների մրցություն եղավ, որի ժամանակ Աֆանդին և Գազը Կալան իրենց սրամոտություններով զայրացրին տիեզերակալին։ Յուրաքանչյուրին տալ ճիպոտի 10-ական հարված, հրամայեց նա։ Ոչ, ձերդ մետություն, բողոքեց Աֆանդին։ Արդարամտությունն արդարամտություն է։ Եթե դու ազնվականին սպիտակ ոսկորին տալիս ես 10 հարված, ինձ ռամիկիս 2 անգամ պետք է քիչ հասնի։ Թեմուրը ծիծաղեց և պատիժը վերացրեց։ Երեք խորհուրդ։ Ով ամանեղելով լցված այս արկղը մեր տուն տանի, ես նրան 3 կարևորագույն կենցաղային խորհուրդ կտամ։ Բեռնակիրներին դիմեց մի խորամանկ վաճառական։ Բոլորը հրաժարվեցին, համաձայնեց միայն Աֆանդին։ Հսկայական արկղը ուսին դնելով, նա փնչալով շարժվեց առաջ։ Մի քիչ գնալուց հետո ասաց վաճառականին. Արկղդ ես տեղ կհասցնեմ, բայց որ տանելը ուրախ ու թեթև լինի, ասա խորհուրդներդ։ Լավ, համաձայնեց վաճառականը, լսիր, եթե քեզ ասեն, որ ոտքով գնալն ավելի լավ է, քան փոխադրականով, դու ոչ մի դեպքում դրան չհավատաս։ Օօ, դա իսկապես իմաստուն խորհուրդ է, պատասխանեց Աֆանդին և շարունակեց տանել արկղը։ Երբ արդեն անցել էին ճանապարհի կեսը, Աֆանդին նորից դիմեց վաճառականին։ Դե ասա քո երկրորդ խորհուրդը։ Խնդրեմ, եթե քեզ ասեն, որ սոված լինելն ավելի հաճելի է, քան կուշտ լինելը, դու ոչ մի դեպքում դրան չհավատաս։ Հա, դա էլ շատ խելացի խորհուրդ է, համաձայնեց Աֆանդին։ Երբ մոտեցան վաճառականի տանը, Աֆանդին ասաց. Դե հիմա ասա քո վերջին խորհուրդը։ Լսիր, պատասխանեց վաճառականը։ Եթե քեզ ասեն, որ աշխարհում քեզանից ավելի հիմար մարդ կա, չհավատաս սեփական ականջներին։ Այ, ինչ հիմարություն, բացականչեց Աֆանդին և ձեռքից բաց թողեց պարանը։ Արկղը թրմփալով ընկավ գետին, իսկ Աֆանդին ասաց վաճառականին. Եթե քեզ ասեն, որ այս արկղում անվնաս է մնացել թեկուս մի բաժակ, ոչ մի դեպքում դրան չհավատաս։ Դրամները հալվեցին։ Ամառային մի շոգ օր ընկերները հավաքվել էին միասին քեֆ անելու։ Սկսեցին պատրաստել փլավը։ Հիշեց ընկերներից մեկը, մենք փլավ ունենք, բայց ոչ թեյ կա, ոչ քաղցրեղեն, ոչ սեխ։ Յուրաքանչյուրից 30-ական թանգա հավաքեցին և ասացին Աֆանդին. Մինչ փլավը եփի, գնա շուկա և գնիր այն ամենը, ինչ որ պետք է։ Աֆանդին համաձայնեց և գնաց։ Շուկան հեռու էր, օրը շատ տոթ էր։ Աֆանդին նստեց մի ծառի տակ և ննջեց։ Արթնացավ, տեսավ, որ արդեն 3 է։ Շուկայի առուծախը վերջացել էր։ Ստիպված ընկերների մոտ վերադարձավ դատարկաձեռն։ Իսկ ընկերները
հազիվ էր նա գնացել, վերցրել ու կերել էին ամբողջ փլավը։ «Ո՞ր է փլավը»,  հարցրեց աֆանդին։ «Այնքան շոգ էր, որ հալվեց, մենք էլ չնկատեցինք, իսկ ո՞ր են քաղցրել են ու սեխը»։ «Հասկանում եք, մինչ ես քայլում էի արևի տակ, ձեր 30 թանգան հալվեց իմ գրպանում»,  պատասխանեց աֆանդին։ Ավանակի զռոցը։ Նասրեդինը նստել էր ու վեր ու վեր էր գցում ոսկեդրամը։ Մի մարդ, որ անչափ շատ էր լսել Նասրեդինի հիմարությունների մասին, մոտեցավ և առաջարկեց. «Տուր ինձ այդ ոսկեդրամը և դրա փոխարեն վերցրու այս 8 պղնձե դրամները»։ «Ես համաձայն եմ այդպիսի փոխանակմանը», ասեց Նասրեդինը, «եթե դու 3 անգամ ավանակի պես զռաս»։ Նա համաձայնեց և 3 անգամ իրար ետևից ավանակի պես զռաց։ «Դե ավանակ, հերիք է», ասաց Նասրեդինը, «դու ավանակ ես և հասկացար, որ ոսկեդրամը պղնձադրամից լավ է, իսկ դու կարծում ես, թե ես չգիտեմ այդ»։ Տարօրինակ հյուրասիրություն։ Հոգնած, քաղցած աֆանդին քաղաքից գյուղ տանող ճանապարհին կանգ առավ Դաուլ կոչվող գյուղում, իր ծանոթ բայի մոտ, հանգստանալու ու մի բան ուտելու։ Տանտերը փռեց մետաքսե դաստարխանը, բայց նրա առաջ դրեց միայն կաթով լցրած կավե մեծ ամանը և ուրիշ ոչինչ։ Այդ տարօրինակ հյուրասիրությունից, ինչ որ չափով զարմացած, աֆանդին հապաղեց, նայելով շուրջը։ Այդ ժամանակ տանտերը, ձեռքը կրծքին դնելով, ասաց. «Խնդրեմ, կերեք և մածունը, և կաթի սերը, և կարակը, և կաթնաշորը, հյուրասիրվեք թանկագին հյուր»։ Աֆանդին խմելով կաթը, հրաժեշտ տվեց տանտիրոջն ու գնաց իր գործին։ Շատ ժամանակ չանցած, բայը հյուր եկավ Նասրեդին աֆանդին։ «Խնդրեմ, խնդրեմ», ոտ ու ձեռ ընկավ աֆանդին, մի քանի բամբակե վերմակներ փռեց, հյուրի արմունքների տակ բարձեր դրեց, իսկ ուտելու նրա առաջ միայն մի փոքրիկ ողկույս խաղող դրեց։ Բայի դեմքը ծամածրվեց վիրավորանքից, բայց աֆանդին սկսեց հյուրասիրել նրան։ «Խնդրեմ, կեր, հարգարժան բայ, հյուրասիրվիր, այստեղ կա ամեն ինչ, և ընտիր գինի, և խաղողի թունդողի, և մեղր, և արևի տակ չորացրած հրաշալի չամիչ, և քիշմիշի հալվա, և օշարակ, և ինչ ասես, որ չկա»։ Բարի մտադրություններ։ Փողոցում արտաթյա դրամով լիքը մի քսակ գտնելով, աֆանդին գնաց կազեի մոտ, որ գտածը հանձնի նրան։ Բայց կազըն շտապում էր տուն, ճաշելու, ոչինչ լսել անգամ չցանկացավ։ «Հերիք է», գոռաց նա, «այդ խնդրատուներից հանգիստ չկա, հեռացիր»։ Ծառաները աֆանդին դուրս քշեցին փայտով։ Անցավ մի քանի օր, դատավորը, հիշելով աֆանդին, հրամայեց մարդ ուղարկել նրա ետևից։ Նա հարցրեց. «Ինչ էիր ուզում»։ «Պարոն դատավոր, երբ քեզ մոտ էի գալիս, ես լի էի բարի մտադրություններով, բայց քո ծառաները հարվածելով հեռացրին դրանք ինձանից, և այժմ դատարկ եմ, ինչպես այս քսակը»։ Եվ աֆանդին կազային ցույց տվեց քսակը, որի մեջ մի քանի օրվա ընթացքում
ոչ մի կոպեկ չէր մնացել։ Կերասը։ Աֆանդին վարձվեց բայի մոտ կերաս հավաքելու համար։ «Քեզ դրան չեմ վճարելու, աշխատիր մինչև կեսօր», ասաց բայը, «իսկ հետո կարող ես կերաս ուտել, ինչքան ուզում ես»։ Կեսօրին պայմանի համաձայն Աֆանդին ծառ բարձրացավ և սկսեց կերաս ուտել մի այնպիսի եռանդով, որ բայը սկսեց բղավել. «Էյ, դու, կկոտրես ծառը, ցած իջիր և հավաքիր ներքևի ճյուղերի կերասը»։ «Մի անհանգստանա, մեծ արգով բայ, հիմա վերևինները կուտեմ, հետո կսկսեմ նրանցից, որոնք ներքևում են»։ Կացան մահացավ։ Մի անգամ խոջան հարուստ հարևանից կացա խնդրեց։ Մի շապատից վերադարձրեց այն մի փոքրիկ կացայի կել հետը, որպես վերադիր։ «Սա ինչ է նշանակում»։ «Պարզվում է, որ ձեր կացան հղի է եղել և ծնեց մեզ մոտ, ահա, բերել է մորն ու զավակին»։ Աֆանդիի հիմարությունից գոհ հարևանը ընդունեց երկու կացաները և պատասխանեց. «Շնորհակալություն, շնորհակալություն, Աֆանդի, շուտ-շուտ ինձ մոտարի և կացա վերցրու»։ Որոշ ժամանակ անց Աֆանդին նորից կացա վերցրեց հարևանից։ Անցավ մի շաբաթ, մի ամիս, բայց Աֆանդին կացան չէր վերադարձնում։ «Ինչու չես բերում ամանը»՝ հարցնում է հարևանը։ «Աստծո կամքը, ամենից վեր է»՝ պատասխանեց Աֆանդին։ «Ձեր կացան տանելուց երկու օր անց հենց այստեղում տանս մեջ նա մահացավ»։ «Դու ինչ է, խելք ունես թե չէ»՝ զարմացավ հարևանը։ «Միթե կացան կարող է մահանալ»։ «Ինչպես չի կարող, եթե դու հավատում ես, որ կացան կարող է ծնել, ապա ինչու չես հավատում, որ նա կարող է մահանալ»՝ ծիծաղեց Աֆանդին։ Ուժեղ քթախոտը։ Նասրեդինը քաղաք գնացող հարևանին աման տվեց և խնդրեց, որ նա ձիթայուղ բերի։ Հարևանը ամանի մեջ ջուր լցրեց, դրա վրա մի քիչ յուղ շաղտվեց ու վերադարձրեց Նասրեդինին։ Նասրեդինը որոշեց բադրիջան տապակել։ Յուղը լցրեց թավայի մեջ և տեսավ, որ մաքուր ջրից զատ ոչինչ չկա այնտեղ։ Հասկացավ, որ հարևանն իրեն խաբել է, որոշեց նրան, ինչպես հարկն է, դաս տալ։ Նասրեդինը հիշեց, որ հարևանը ուժեղ քթախոտի սիրահար է։ Երկու ծխախոտատուպ վերցրեց, մեկը լավ քթախոտով, մյուսը պղպեղով, լցրեց և սկսեց դռների մոտ սպասել հարևանին։ Երբ նա երևաց, Նասրեդինը հանեց քթախոտ լցրած ծխախոտատուպը, հոտ քաշեց, չռեց աչքերն ու բացականչեց. «Այ քթախոտ, ուղակի հարբեցնող է»։ Նա ևս մի անգամ հոտ քաշեց և խոր շնչեց։ Հարևանը, որ լսեց քթախոտի մասին, բերնի ջուրը գնաց։ Նա մոտեցավ Նասրեդինին և խնդրեց. «Տուր, մի քիչ հոտ քաշեմ»։ Նասրեդինը անմիջապես մեկնեց նրան երկրորդ ծխախոտատուպը և հարևանը, տեսնելով ծրի քթախոտը, վերցրեց մի մեծ պտղունց, դեմ արավ քթին, խոր շունչ քաշեց, պղպեղը թափանցեց մինչև ուղեղը։ Նա օրորվեց, վատ զգաց, հետո խելքի գալով ասաց. «Թող պատժի քեզ Ալլահը, սա ինչ քթախոտ է»։ Նա պատրաստված է այն գյուղով,
որը դու ինձ համար բերել էիր քաղաքից։ Ով շահեց։ Նասրեդինի ընկերները հավաքվել վիճում էին։ Նասրեդինը խառնվեց զրույցին և ընկերները գրազ եկան, որ եթե Նասրեդինը ծմրան գիշերը մինչև լույս առանց կրակի ու ջուբայի կարողանա մնալ քաղաքի մեյդանում, ապա իրենք մի լավ քեֆ կսարքեն։ Իսկ եթե նա չդիմանա ու կրակ խնդրի, ինքը պիտի մի լավ հյուրասիրի ընկերներին։ Գրազ գալուց հետո ընկերներից մեկը Նասրեդինին ասաց. «Չեմ կարծում, որ այդպիսի գիշերից հետո ողջ մնաս, լավ կանես, գրես կտակդ»։ Նասրեդինը հանգիստ լսեց նրան, մայրամուտից հետո գնաց մեյդան, իսկ առավոտյան նորից վերադարձավ ընկերների մոտ։ Սրանք զարմացած հարցին. «Իսկ դու ինչպես անցկացրիր այնտեղ գիշերը»։ «Մութ էր և ցուրտ», պատասխանեց Նասրեդինը։ «Էլ ուրիշ բան չկար, միայն հեռու հեռվում վառվում էր ջահը»։ Ընկերների համար միայն առիթ էր պետք, և բոլորը միահամուր բացականչեցին. «Ահա, և դու տարվեցիր, դու տականում էիր այդ ջահով, ուրեմն պետք է հյուրասիրես մեզ»։ Նասրեդինը տեսավ, որ իր կրչուն ընկերներից ազատվելու հնար չկա, զիջեց նրանց համար պնդումներին և հրավիրեց խնջույքի։ Բոլորը հավաքվեցին Նասրեդինի տանը, սպասեցին մի քանի ժամ, իսկ հյուրասիրությունը չկար ու չկար։ «Երբ եմ բերել ուտելիքը»՝ հարցրին նրան, իսկ Նասրեդինը կանգնեց ու պատասխանեց. «Գնամ նայեմ, եթե ուտելիքը պատրաստ լինի, կբերեմ»։ Անցավ երկու ժամ, բայց նա չեկավ, և բարեկամները այդ ամբողջ ժամանակ սպասեցին։ Վերջապես, երբ հյուրերը արդեն չէին կարողանում դիմանալ քաղցածությանը, գնացին որոնելու Նասրեդինին և երկար փնտրելուց հետո նրան գտան ծառի տակ։ Բարձր ճյուղից կախ էր տվել հսկայական կացան, որի տակ վառվում էր փոքրիկ մոմը։ Բարեկամները հարցրեցին Նասրեդինին. «Մոլա, ինչու ես դու այդքան երկար դեզդեն ընկնում»։ «Ես այդ կացայի մեջ բրինձ եմ գցել»՝ պատասխանեց նա։ «Ահա սպասում եմ, թե երբ է եփվելու, որպեսի հյուրասիրեմ ձեզ»։ «Այդ մոմի վրա նույնիսկ տակացնել չի լինի այդպիսի մեծ կացան»՝ ասացին նրան, իսկ նա պատասխանեց. «Եթե մարդը կարող է տականալ հեռավոր ջահից, ապա ինչու չի կարելի մոմով կացայի մեջ բրինձ եփել»։ Հյուրերը ոչնչով չկարողացան առարկել և ձեռնունայն հեռացան իրենց տները, իսկ հետո Նասրեդինի պատվին սարքեցին հրաշալի խնջույք։ Այն մասին, թե ինչպես Նասրեդինը ցանկացավ խմել սև ծովը։ Մի անգամ մի հարուստ բայ հայտարարեց, թե 1000 ոսկե դրամ կտա նրան, ով կխմի սև ծովի ամբողջ ջուրը։ Նասրեդինը անմիջապես հանձն առավ կատարել այդ։ Հոծ ամբոխը հայտարարված օրը հավաքվեց, որ տեսնի այդ ներկայացում։ «Դե, սկսիր»՝ ասաց բայը։ «Տգետ»՝ ծիծաղեց Նասրեդինը։ «Սկզբում մի կողմ տար ծովը թափվող բոլոր գետերը, ես խոստացել եմ խմել ծովը, բայց ոչ թե գետերը»։ Ներկաները օջայի պահանջը համարեցին օրինական և առաջարկեցին բային կատարել խոստացածը։
բայց ոչինչ անել չէր կարող։ Ստիպված էր քսակը բանալ։ Քարե կոշիկներ։ Աֆանդին աշխատում էր որպես կոշկակար։ Նրա մոտ մի ազնվական եկավ ու պահանջեց. «Ինձ համար քարե այնպիսի կոշիկներ կարիր, որ ես կարողանամ մի քացիով սպանել ցանկացած ծառային»։ «Լավ», պատասխանեց Աֆանդին, «կկարեմ, միայն եթե ինձ շատ ավազ բերեք»։ «Ինչի՞ թե պետք ավազը»։ «Ինչպես թե, ճտքերի աստարի համար»։ «Այ քեզ հիմար, ավազից ի՞նչ աստար»։ «Եթե ըստ քեզ քարից կարելի է երես սարքել, ապա ինչու չի կարելի ավազից աստար կարել»։ Իր հերթին նրան հարցրեց Աֆանդին. Մոլլայի ներկատումը։ Մոլլան ներկատում բացեց։ Մի անգամ ինչ-որ մեկը շոր բերեց և ասաց. «Մոլլա, ներկիր այս»։ «Խնդրեմ», պատասխանեց Մոլլան։ «Իսկ ինչ գույնի»։ «Էն գույնի, որը չկա աշխարհում»։ «Էդ ինչ գույն է, որը չկա աշխարհում»։ «Դե այնպիսին, որ նա չլինի ոչ կարմիր, ոչ սև, ոչ կապույտ, ոչ կանաչ, ոչ դեղին, ոչ ճերմակ»։ Մոլլան հասկացավ, որ պատվիրատուն իրեն ձեռ է առնում։ «Շատ լավ, կներկեմ այնպես, ինչպես դու ես ուզում»։ «Երբ կամ տանելու»՝ հարցրեց պատվիրատուն, կարծելով, թե իր կատակը ստացվեց։ «Արի մի այնպիսի օր, որ չլինի ոչ երկու շաբթի, ոչ երեք շաբթի, ոչ չորեք շաբթի, ոչ ինչ շաբթի, ոչ ուրբաթ, ոչ շաբաթ, ոչ էլ կիրակի»։ Խորամանկ Պետրեն ու Խոջա Նասրեդինը։ Փոքր հասակից Պետրեն հրաժեշտ տվեց Մարկովի իր հայտնի տանը և գնաց բատրակություն անելու Խոջա Նասրեդինի մոտ։ Բոլորը Խոջային շատ խելոք մարդ էին համարում։ Ախր իզուր չէր երեխաներին դաս տալիս դպրոցում։ Բայց փոքր Պետրեն նրանից խելացի էր։ Դա բարկացնում էր Խոջային։ Դասի ժամանակ Խոջան աշակերտներին ասաց. «Դե երեխաներ, արագ գնացեք տուն, մեկական ձու վերցրեք և շտապ ետ եկեք»։ Վազեցին երեխաները և մեկական ձու բերին։ Խոջան նրանց ասաց. «Իսկ հիմա դուք ձու եք հածում, բարձր գոչեք, կղ, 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 հետո բարձրացեք տեղներիցդ և ես յուրաքանչյուրի տակ մեկական ձու կդնեմ»։ Հասկանալի է։ Այդպես էլ արին։ Միայն խեղճ Պետրենց տանը ոչինչ չգտնվեց, որպեսի Խոջան չհարցնի. «Դու ինչու ձու չես ածել»։ Նա, երբ բոլորը կրկրացին, վեր թռավ տեղից, ձեռքերը պարզեց, թափահարեց, ասես թևեր լինեին, և ամբողջ ձայնով կանչեց. «Ծուգրողու»։ Խոջան հարցրեց. «Իսկ ուր է ձուն»։ Խորամանկը ծիծաղեց և պատասխանեց Խոջային. «Ներիր, բա ես հավ եմ, ախր ես ակաղաղ եմ, միթե հավերը կարող են ապրել առանց ճղճղան ամուսնու»։ Եվ այդպես փոքրիկ Պետրեն Խոջա Նասրեդինից ավելի խորամանկ դուրս եկավ։ Այդպես էր առաջ, այդպես է նաև այժմ։ Բաժնեդրությամբ ուտելիքը։ Նասրեդինն ու իր բարեկամը բաժնեդրությամբ մի աման մաստ գնեցին։
Երբ նրանք նստեցին, որ ուտեն, բարեկամը ամանի մեջտեղից գից քաշեց եւ ասաց. Ես ուզում եմ քաղցրացնել իմ բաժինը։ Ախր մաստը ջրալի է, պատասխանեց Նասրեդինը, եւ քո շաքարը կանցնի նաեւ իմ բաժնի կողմը։ Լավ կլինի, դու խառնես շաքարը եւ միասին ուտենք։ Շաքարը քիչ է, առարկեց բարեկամը, երկուսից հերիք չի անի։ Նասրեդինը բարկացավ, վերցրեց ձիթայուղով լի շիշը եւ դատարկեց մաստի վրա։ Բարեկամը բռնեց նրա ձեռքը եւ գոռաց. Հիմար, ով է մաստի վրա ձիթայուղ լցնում։ Դա ես իմ բաժնի վրա եմ լցնում, պատասխանեց Նասրեդինը, դու մի խառնվիր։ Գարշահոտ գանձը։ Նասրեդինը պլատակների մեջ խորել էր մետաղյա դրամներով կճուճը։ Երբ նրան հաջողվում էր նոր դրամ վաստակել, նա տեղն ու տեղը գցում էր կճուճը և ամեն անգամ հաշվում բոլոր դրամները։ Պլատակների դիմաց կար ներկանյութավաճառման կրպակ։ Խանութպանը գլխի ընկավ, որ Նասրեդինը իզուր չի գնում գալիս այնտեղ։ Ինքն էլ գնաց նույն տեղը և հայտնաբերեց Նասրեդինի գանձը։ Խանութպանը հանեց բոլոր դրամները, պարզվեց, որ այնտեղ 41 դահեկան էր։ Նասրեդինը հաջորդ օրը եկավ և չգտավ դրամները և գլխի ընկավ, որ դա խանութպանի ձեռքի գործն է։ Նա ուղիղ գնաց նրա մոտ, բայց տեղում չգտավ։ Նասրեդինը սպասեց ու, երբ եկավ խանութպանը, ասաց. «Խնդրում եմ, վերցրու գրիչը և գրի այն, ինչ ես կհաշվեմ»։ «Ասա», ասաց խանութպանը և Նասրեդինն սկսեց. «Գրի 36 դահեկան, գումարիր դրան 72, ամբողջը կլինի 108։ Եթե դրան ավելացնենք ևս 41 դահեկան, այդ դեպքում բոլորը կլինի 149։ 150-ից 1 դահեկան է պակաս։ Շնորհակալություն»։ Այս խոսքերով Նասրեդինը հրաժեշտ տվեց նրան։ Խանութպանը կարծեց, թե Նասրեդինը ուզում է 41 դահեկանին ավելացնել ևս 1 դահեկան և շտապ ետ տարավ վերցրած դրամները։ Հաջորդ օրը Նասրեդինը գնաց իր գաղտնարանի մոտ, կանգնեց այնտեղ մի փոքր ժամանակ և դուրս եկավ։ Խանութպանը անմիջապես գնաց այնտեղ, բայց դահեկանների տեղում նա միայն կեղտ գտավ։ Երբ խանութպանը դուրս եկավ փլատակներից, Նասրեդինը, մոտենալով նրան, ասաց. «Հոտ քաշի ձեռքերիցդ, նրանցից ինչ-որ հոտ է գալիս»։